Համաձայն եք, որ Նիկոլ Փաշինյանից շատ Արցախի համար ոչ ոք ոչինչ չի արել։ Մի բան գիտեմ, ինչ են արել, ով ինչ է արել, ես ինչ իմանամ։ Իսկ Փաշինյանն արել է։ Ասում է, որ ամենաշատը ինքն է Արցախի համար արել։ Ասում է, ասելով չի, գործը երևում է, ոչինչ արած չի։ Ես չեմ զբաղվում քաղաքականությամբ։ Դե խնդրում եմ, էլի քաղաքական հարցերով չեմ զբաղվում։ Ամեն ինչ էլ արել է։ Ոչ, ոչ մեկին, ոչ մեկն էլ ես։ Այո։ Ինչ է արել օրինակ Նիկոլ Փաշինյանը Արցախի համար, որ մնացածը չեն արել։ Վաղ չի արել, հիմա է անում գոնե։ Ինչ է անում Արցախը Ինչ անում։ Ինքը չի հանձնել, մի զուր սարքեք գլխին։ Հանձնողը հանձնել է, ինքը լավ է, զինում է, մի լավ ուժեղնում ենք, ես էլ կռված տղա եմ, եմ էլ երկրապահ եմ։ Ինչ իմանամ, ազիզան։ Համաձայն եք այդ մտքի հետ, որ Արցախի համար ամենաշատ բանը Նիկոլ Փաշինյանն է։ Բայց ինչ ա արել Նիկոլ Փաշինյանը։ Արցախը տվեց նրանց, էլ ինչ պիտի անեն ինքը։ Այ քեզ բան։ Ինքն է ասում, որ Իր ասել է գլուխը պատին ա տվել, իրան էլ գնացեք ասեք։ Է։ Չեմ կարծում։ Չեք համաձայն, չեք այդ։ Թվում է, չէ։ Բոլորն էլ ինձ թվում է մեղավոր են այս 30 տարիների Ինքն ասում է, որ ընթացքում։ ամենաշատ բանը Արցախի համար ինքն է արել։ Չէ, չեմ կարծում, որ այդպես է։ Այո։ Ինչ է արել Նիկոլ Փաշինյանը Արցախի համար։ Արցախի համար այն արել, որ ոչ մեկը չի արել։ Օրինակ։ Այդքան պահել ա, շահել ա, այդքան փողերը Հիմա Արցախը։ Արցախը Քոչարյանի Սերժի ջեբն ա։ Մեկ էլ Լևոն Տեր-Պետրոսյանի առաջի թշնամին Լևոն Տեր-Պետրոսյանն ա։ Բայց Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք Արցախը հանձնվեց։ Դա նրա նախօրոք այդ հարցը լուծում չի եղել, նրանք պետք ա տային։ Դրա համար Լևոնը մեզ հանեց ոտի տապուշը, մեր գործարանները կերավ, մեր պետությունը կայկայեց, զրացրեց ամեն ինչ, մեզ աղքատացրեց, իմ հորն ու մոր փողերը կերավ, տարավ Միջին Ասիա փոխեց, դոլարների բերեց տակը լցրեց, դրանց հետո բերեց Քոչարյանի Սերժին, ինչքան կարան թալանեցին։ Ինչ արել ա այս պետության համար, Հայաստանի համար, դա արել ա Նիկոլ Փաշինյանը, հալալ ա նրա կերած կաթը։ Ես սատարում եմ իրան մինչև վերջ։ Ես Նիկոլին էլ դեմ եմ։ Բայց համաձայն եք այդ մտքի հետ։ Ինքն ասում է, որ իրենից շատ Արցախի համար ոչ ոք ոչինչ չի արել։ Արցախի համար։ Մեր երեխանց գալու կտարավ կերան։ Ինչ ասեմ։ Համաձայն եմ, բալս։ Արցախի համար ինքը ոչինչ չի արել։ Չի արել։ Էս դե մի կմատի վրա երևի ֆրցնում է մեր ժողովրդին։ Մեղք չենք մենք։ Մեղք չեն այս երեխեքը։ Ինչ սերունդ պիտի մեծանա։ Իմ երեխան այսօր բանակում ծառայում է։ Հաշկս հետևս է, պիտի գա, թե չէ։ Հեչ լավ բանի հույս չունեմ, չգիտեմ։ Միանշանակ Նիկոլ Փաշինյանը Արցախի համար արել է ամեն ինչ, ինչ հնարավոր էր։ Մինչդեռ մնացածները ամեն ինչ փչացրել էին, բանակցությունները, Արցախի ղեկավարությունը, կատարյալ դավաճաններ էին։ Մի խոսքով, ընտրելու ենք Նիկոլ Փաշինյանին առաջ։ Նիկոլ Փաշինյանը խիչ է արել, ամեն ինչ էլ արել է։ Ասում է, որ ամենաշատ բանը Արցախի համար ինքն է արել, համաձայն եք։ Հա, համաձայն եմ, շատ։ Օրինակ ինչ է արել։ Ամեն ինչ էլ արել է։ Եթե ինքը չաներ այդ բանը, պատերազմը շարունակվել ու շատ-շատ մարդիկ երեք ջահելները կվերանային։ Պատերազմը եղավ, զոհեր ունեցանք, Արցախ չունենք հիմա։ Հետի պետք է իրանք շուտ մտածեն, Նիկոլ բանից սկսած պետք է հետի մտածեն, ոչ թե հասնեն Նիկոլին, նոր սկսեն Նիկոլի։ Կառավարման տարիներին եղավ այդ ամբողջը։ Հա, ինչ կապ ունի, մի վաղ պիտի լիներ, թե չէ։ Եթե սկզբից անեն, ոչ մի բան չէր լինի, ոչ պատերազմ կլներ, ոչ մի բան։ Իսկ մեկը մեկին գցելով գնացին, մեկը մյուսին գցեցին, հասան Նիկոլին, նոր պատերազմը սկսեց։ Այնպես որ Նիկոլը ոչ մի բանով մեղավոր չի, ամենաշատ բան էլ ինքն է անում ու ինքն էլ կանի մինչև վերջ։